Մարդ ասում է լոռու մարզով, ակը թողնում ապ, չա նմա ակը։ Մի լորեցի մարդ հանում ասում, ապ ոջան ասում, ախը չպճացել ապ, որի քեզ իմ ակը տամ զապասկ են, ոլի, վեր ավնում զապասկ են, դնում ապար, ուզում ագրում ասում, այդ ղա, բաս մետ ոչ իմ համար իմ ասար, ոչ իմ ասար վերադարդար են թշի, բա որ վերստեմ ու գնամ ես ակը, ինչ ես անելու, ասում, դե ինչ տիանեն, դերում ես, դերում ես, ոլի, այդ իշտ էր ասմելի, որ դիկ շաշեք, ասում, մենք չենք շաշե, դուք եք գիկ,